նշանակում է, որ կա նաև դրսի միջազգային հետաքրքրություն ներսում կատարվողի հանդեպ։ Միանշանակ, որովհետև մարդկանց դրսում համոզվել են, որ Հայաստանում ժողովուրդը մեռած է։ Այդպես ներկայացրել են հենց այդ ձևով։ Երեկ արդեն խոսքից մեջ ասացի, որ ոչ մի սեղանի վրա Հայաստանի պետությունը ներ ասելիք չունի։ Իրեն ասում են, ինքը ասելիք չունի։ Ոչ օրակարգ, ոչ նպատակ, ոչ ծրագիր, ոչ մի բան։ Երբ կունենա ասելիք։ Երբ այս մարդիկ մեկնեն։ Դե BBC-ն նույնպես արդարացել է շարժմանը եւ հանդիպ դերեկերին նաեւ ասել է, որ քաղաքացիական պայմանագիրը առանց որևէ հիմնավորմամբ ձեզ մեղադրում է մաֆիայի եւ հանցագործ աշխարհի հետ կապերի մասին, ձեզ համարել է քարիզմատիկ եւ երիտասարդ առաջնորդ։ Կարտացել եք այդ հոդվածը։ BBC-ի տողերն եմ տեսել մի քանի տող, այդքանը։ Բայց մարդիկ անդրադառնում են, ուզում են արժեք գնահատել, հասկանում են ինչը տեղի ունենում։ Սրբազան, այս պահին ձեր ոտքերը ինչպես են։ Իմ ոտքերը։ Հա։ Բավարար։ Շատ մի հատ գնամ կոնսերվատորիայի շուտին։ Հարգելի հետևողներ,